Ողջույն սիրելիներ, ձեզ դա Հովիկ Աղազարյանն է, մի կարևոր բանով եմ եկել, ուրեմն տեսեք, ես հիմա ուզում ասեմ, որ ներկա քաղաքապետարանի աշխատանքները ավելի արդյունավետ է գտնվում, քան մյուս քաղաքապետերի ժամանակ, ինչ-որ մեկի ժամանակ։ Էդի կապ չունի, հիմա տեսեք, ասում եմ, իրոք, գիտեք, որ մեղրը տալիս է մեղուն։ Մեղրը հավաքվում է ինչի վրա, մեղրամոմի վրա։ Մեղրամոմը ինչի վրա է լինում, ռամկայի վրա։ Ռամկան ինչի մեջ է դրվում, փեթակում։ Փեթակում կա մի քիչ էգով սուրմալու։ Էդի կապ չունի, էդի ձեր գործը չի, էդի դուք չեք հասկանում, եթե չեք հասկանում, ուրեմն մի խոսացեք, թողեք ես իմ խոսալիքը խոսամ, եղավ։ Ուրեմն տեսեք, եթե ելում է փեթակի մեջ, փեթակը որտեղ են դնում, փեթակը դնում են այնպիսի տեղեր, որտեղ որ շատ է լինում ծառիկներ։ Ծառիկները ով է բերում տեղում, քաղաքապետերի կանաչապատման աշխատանքներ կատարող ժողովուրդը, ճիշտ է։ Եղավ որ քաղաքապետարանը ավելի լավ է աշխատում։ Չեք հասկանում, մի հասկացեք։ Ամսի 27-ի ժամը 10:30-ի կգաք գործկամոններկայացումը կնայեք բոլորում, կհասկանաք ինչ է ասում։ Այ քեզ հիմա զզվեցրիք, էլի, զզվեցրիք։ Արամ Մանուկյանի «Գործ կա» մոնոներկայացումը կրկին բեմին կլինի նոյեմբերի 27-ին ժամը 19:30-ին։ Հումորաշատ երեկոյի համար ամրագրեք տոմսերը տոմսարկղ.am-ից կամ առաքման համար զանգահարեք 060 27 60 00 հեռախոսահամարով։